Ձեր նստածությունը պատակը նույնն է ինչ որ այո, ամբողջովին նույնն է, որից այլ բան չենք դրել մեջ մեր պահանջի ժամկետներն էլ հավանաբար նույնը կամ ավելի ժողովուրդ լավելի առանցքը 3 հոգու իրար քիփ նստած հա ժամկետները ժամկետները նվազագույնը նույն ժամկետներն են այսինքն մինչև երթմնականություն նույնն է նկատի ունեմ ինչքան որ Ռաֆի Հովանեսյանը կոնկրետ չի ասել երթմնականություն ասել ձեր մասնակիցների մի մասը հիմա համալսանում են չէ այնտեղ այո այնտեղ ակցիա են անում ուսանողական ակցիա այստեղ 3 այդ նույն ակցիայի մասնակիցները այնտեղից եկան այստեղ միացան այստեղ Վարդան Պետրոսյանն էր այստեղ լավ ակցիա կազմակերպեցին մոտավորապես քանի հոգի են միացել ձեզ որ բուհերի ուսանողներ ի՞նչ տարիքային բոլոր բուհերից տարբեր ուսանողներ երիտասարդներ երբեմն ավակ սերնդի ներկայացուցիչներ են գալիս միանում ես գիտեք մենք գրխականակ ստեղ չենք հաշվում գիշերը տարբեր ժամերի տարբեր քանակի մարդիկ են եղել խնդիրը այստեղ ազատ չթողելն է խնդիրը նա չի, որ այս պահին գոնե նման խնդիր դրած չի ու չեմ կարծում պետք է խնդիր դնել, որ այդտեղ շատ մարդ հավաքվի։ Մարդիկ գիտակցում են, հատկապես ակտիվ մասը գիտակցում է եւ քիչ ավելի ուշ կմիանան։ Լավ, մյուս հատվածը ձեզ միացել է զուրակցության առումով, թե գրքին իրենք են ստացուցի մասնակցել։ Տեսեք, մի քանի անգամ, ասենք մի քանի անգամ մոտեցան երիտասարդները, ասենք 10 հոգով, 15 հոգով եկան մոտեցան այստեղ։ Ես ընդհանուր հայտարարեցի, որ ժողովուրդ, այս ակցիայի նպատակը սա է, մեր պահանջը սա է, ու չփակասեցի, բոլորն են նստեցին։ Պահանջը նորից կրկնակել, գիտեմ, որ շատ եք դրվում։ Այո, Սերժ Սարգսյանի ինչև ապրիլի 9-ը մենք պահանջում ենք, որ ինքնաբացառքային լինի Սերժ Սարգսյանը։ Եթե չանի, ինչ է կարելի։ Ոչ, ժամանակ արդեն այդ ժամանակը որոշենք, չեմ կարծում, որ միգուցե նստածով շարունակենք, բայց չեմ կարծում, որ նստածով։ Բայց ամբողջովին պայքարել ենք։ Ինչի կարող է հանգեցնել պարոն Հովանեսյանի հացադուլը։ Պարոն Հովանեսյանի հացադուլը միայն մեկ երևույթի պետք է հանգեցնի, դա ժողովրդի հաղթանակն է։ Որտեվ այս հացադուլը միանշանակ հստակ քաղաքական նպատակ ունի, ամրագրել փետրվարի 18-ին ժողովրդի կողմից տարած հաղթանակը, երկրորդ ինքն իր բնույթով ըստ էության այն շրջանակում է տեղավորվում, ինչի մասին Ռաֆի Հովանեսյանը հայտարարել էր ի սկզբանե, որ որևէ հայ քաղաքացու արյուն ինքը չի թողելու, որ հեղվի, թեկուզ մեկ կաթիլ եւ ինչ լինելու է բացառապես իրեն պետք է լինի եւ այս ինքնաժողովության իսկապես քաղաքական ակտը հենց ուղված է դրան, այսինքն ամբողջ հարվածը պայքարի առումով Ռաֆի Հովանեսյանը վերցրեց իր վրա եւ այս հացադուլը հենց ուղված էր դրան։ Ինչ է կարծում, ինչպեսին կլինի սրանից հետո Սերժ Սարգսյանի արձագանքը։ Ես կարծում եմ ադեկվատ կլինի գործող նախագահի արձագանքը եւ ինքը գալով ազատության հրապարակ կարծում եմ կփորձի երկխոսության մեջ մտնել եւ այնպիսի երկխոսություն իրականացնել, որի արդյունքում մեր ժողովրդի ձեռք բերած եւ հաղթանակը եւ տրամադրությունը, այսինքն ըստ էության մեր հասարակությունը, մեր քաղաքացիները նաեւ ասին, որ այլևս այսպես ապրել չի կարելի եւ անհրաժեշտ են արմատական բարեփոխումներ։ Ես կարծում եմ այդ երկխոսությունը իր մեջ նաեւ հենց այդ բարեփոխումները կներառի, այն քայլերը, որոնք այդ բարեփոխումները օր առաջ կբերեն, ուստի մենք այս իրավիճակից ազգովի դուրս կգանք ավելի ուժեղացած։ Եթե հանկարծ այնպես ստացվի, որ չի վերսերսալիս, այդ դեպքում կտրուկ փոփոխություններ կամ այսպես ասած հեղափոխություն կլինի։ Հեղափոխությունը նաև գործող նախագահն է ցանկանում, ինչի մասին ինքը հայտարարել է հանդիպումներից մեկին, որ սահմանադրական հեղափոխություն է ցանկանում։ Սահմանադրական հեղափոխությունը փետրվարի 18-ին եղել է, սահմանադրական հեղափոխությունը փետրվարի 18-ից հետո շարունակվում է եւ մեր սահմանադրության համաձայն ժողովուրդն է իշխանություն ձևավորողը
Ուստի եւ հենց ժողովուրդն էլ այդ իշխանությունը ձևավորում է։ Ինչ կլինի, ես կարծում եմ պայքարը շարունակվելու է եւ միևնույն է։ Կա այլևս ժողովրդի կարծիք, կամք, որը միանշանակ բերելու է հաղթանակի եւ ժողովրդի իրական ցանկությունների կյանքի կոչման։ Խլացնելով կամ ցենց կամացած չես կարա, ես արդեն ես այն տեղը չի, որ կարողանաս խլացնես արդեն։ Չես կարա, ինչ ուզում ես հեռուստատեսությամբ, ռադիոյով, չես կարա խլացնես արդեն։ Սա այն բանը չի, թող Սերժը իմանա դրա մասին։ Թող շատ լավ իմանա, ես արդեն այս մոմենտը չի։ Այսինքն զզվել ենք մենք բոլորը Սիրանից։ Անկախ վերջում թե ինչ արդյունքի կհասնեն, բայց պետք էր այս բաները համենանդեպս ցալ մի փորձեր համախմբան համար ժողովրդի։ Ցալ տարբերակները։ Ամեն մի քայլել այս իշխանապողության վերջնական սրանցից ազատվելու համար ամեն մեկ ինչ հնարավոր է մի քայլ պետք անի։ Քանի որ թե քաղաքներում, թե գյուղերում արդեն իրավիճակ չկա, մասսայական արտագաղթ, մասսայական սոված ժողովուրդ, ինչի մասն է խոսքը, սա երկու կարծիք լինել չի կարող, աղջիկ ջան։ Բացարձակ, գյուղերում մասսայական արդեն 5-6 բանկի հետ կապված մարդիկ են, լրիվ վարկերի տակ կոտորում է ժողովուրդը։ Եթե Արարատյան դաշտի ժողովուրդը հողերը թողած արդեն մեկնում է Ռուսաստան կամ Եվրոպաներ փող աշխատելու, որ բերեն այստեղի վարկերը փակեն, սա ի՞նչ է կատարվում։ Մա չի Հայաստանում, կամ արտագաղթում են Թուրքիա, գնում են այնտեղ աշխատելու, որ այդ ժողովրդին պահեն։ Միա Թուրքիա իշխանությունները ավելի լավ են վերաբերվում այդ ժողովրդի նկատմամբ, քան մեր տեղական իշխանությունները։ Սխալ չի, իմ կարծիքով սխալ չի։ Դե մարդը ինքնակամ ստեղից բարձանում գնում է Թուրքիա աշխատելու, որ ստեղ պահի։ Հիմա այնտեղ իշխանությունների դիրքորոշումն է նորմալ, թե մեր տեղ իշխանությունների դիրքորոշումը։ Դե Պետրոսյանը գնա։ Եվ իրոք ճիշտ են ասում, Թուրքն ավելի լավ է, քան թե թուրքացածը, սա բան ժողովրդական ասացվածներ են։ Փոփոխությունը այնա, որ պիտի այս եղած իշխանությունը դնի իր զենքերը, այսպես կարելի է մեկնաբանել։ Հայաստանում չէ, Հայաստանում հնարավոր չէ, որ արդյունք է հասնես։ Այստեղ բռնատիրությունը դաժան։ Հուսով են ժողովուրդը, բայց չեմ կարծում մեծ արդյունքի, քան որ ժողովուրդը սա բոմժ է դառնում Երևում, սա բանգաբութույկը հավաքող են դառնում։ Ես ի՞նչ էի զերգիրը, ի՞նչ է, բազնվություն ուրա, ուրա ազնվություն, չկա, չէ, ես Երևում, ես 5-10 հոգին չեն է, իրի գունը արդեց, մի տինգի ողտ ինչքա, ու մարդկանց գնա հարցրա, փողոցում անհատների, կասեմ ճիշտ, մենագիզնով չի ճիշտ է, դու մարդկանց հարցրեք, կասեմ փողոցներում։ Պարոն Հովանեսյանի ուրեմն ացադուլը միանշանակ ասեմ, որ ինքը այդ քայլին գնաց, ապացուցելով իր հայրենասիրությունը, իր ազգանավեր գործը մեր հայ ժողովրդի հանդեպ նկատմամբ, եւ թե կուզեն մարդիկ էլ ովքերը որ սում են ծաղրել, դեմ ենք անում, իրենք էլ նույնիսկ որ մեր նույն հայ ժողովուրդն են եւ իրանց երակների միջով էլ նույնպես ոսում է հայ արյունը, սում են ծաղրել, չգիտակցելով որ այսքան էս բոլոր ժողովուրդով ովքեր որ դուրս են եկել պայքարի, պայքարում են արդարության ու ճշմարտության դեմ, պայքարում են ոչ թե այս մարդիկ եւ նաեւ պարոն Հովանեսյանը այս ժողովրդի համար, եւ նաեւ այն մարդկանց համար, ովքեր որ ծաղրում են, այդ մարդիկ չեն գիտակցում։ Միանշանակ ասեմ, որ փետրվարի 18-ին մեր հայ ժողովուրդը իրոք այսքան երկար տարիների պայքարից հետո ապացուցեց, կարողացավ մեր հայ ժողովուրդը իր խոսքը, իր ինքնասիրությունը, իր արժանապատվությունը, իր եսը տանել առաջ, ապացուցելու, որ դա մեր քվեն, մեր իրավունքն է, ում կուզենք կընտրենք, եւ ոչ մեկ էլ չի կարող մեզ բռնանալ, եւ ոչ մեկ էլ չի կարող մեր իրավունքները ոտնահարել, հա, որովհետեւ ուզում են սարքեն բռնապետական երկիր, ժողովրդին սարքել իրենց ստրուկ եւ ծառա, որը որ իրենց չի հաջողվում եւ չի էլ հաջողի, եւ թույլը չենք տա, ով ուզում ալինի,
կլինի վարչապետը, կլինի Սերժ Սարգսյանը, դե կլինի, չեմ մանում, ով, ինչ-որ նախարար, Արմեն Աշոցյան, կամ եվ այլն։